Birdu hocus cogermutiam sur foci Savorir rischianchi shogo Yevletsu Tuim sirdam parutian Haketsuris Yanki achpiri chulo Parkes Parkavidan Sur pokudamar Parkes Parkavidan Sur pokudamar Parkes Parkavidan Sur pokudamar Parkavidan Hallelujah, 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 hallelujah. Hocus cogermutiam sur poci Savorir mischianchi chogo Yevletsu Tui sirdam parutiam Haketsuri Yanki achpiri churo Parkes parkavidan Sur pokudamar Parkes parkavidan Sur pokudamar Parkes parkavidan Sur pokudamar Parkavidan asur Hallelujah, hallelujah Hallelujah, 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 hallelujah. Մատթեոս ավետարանի մեջ Հիսուս քաղաքի ეკლესիան սուզոդեր գաչեմ, կխնդրեմ, որ Սուրբ Հոգի դրես, որ մխիթարե մեզ, որ մեզի զորացնե, մեզի զորություն դա, թե մգենանու սադանային, նեղություններուն, մեղքին, հարկուդանք Սուրբ Հոգով համար սուզոր, որ նյանալա մեր դերը, որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Ինչպես գիտեք, Տեր Հիսուս իր հասարակած գործնության ընթացքին 3.5 տարի այն մարդկանց մեջ անցկացրեց, չգնաց պարփակվեց միտեղ այնտեղից հրամաններ տալու, մարդկանց մեջ էր, հանդիպում էր մարդկանց, նրանց ցավերին, նրանց պետքերին հաղորդ էր լինում, բժշկում էր, հրաշքներ էր անում, այս ամենի հետևում ամենակարևոր բանը նա որ անում էր, մարդկանց ուղղորդում էր դեպի Աստծո թագավորությունը։ Եվ երբևէ Աստծո ճշմարիտ չափանիշները, բարոյական չափանիշները երբեք փոխզիջման չդրեց։ Այն որ մարդիկ իրեն չեն հետևում, Հիսուս դրանց համար սուգ էր անում, լացում էր։ Նա լացեց Երուսաղեմի համար ասելով. «Ով Երուսաղեմ, Երուսաղեմ, որքան ուզեցի ձեզ հավաքել, ինչպես հավը իր ճուտերին կհավաքի, բայց դուք չուզեցիք»։ Եթե մարդիկ Հիսուսին չեն հետևում, դա նրանց խնդիրն է, նրանց պատասխանատվությունն է, իրենց ընտրության արդյունքն է դա։ Մենք Աստծո խոսքից կարդանք մի դեպքի մասին։ Տեր Հիսուս շրջում էր և մի պատանի իրեն մոտեցավ։ Մատթեոս ավետարան 19-րդ գլուխ 16-ից մինչև 26 համարները։ Մեկը մոտենալով Տեր Հիսուսին ասաց. «Բարի վարդապետ, ինչ բարի գործ գործեմ, որպեսզի հավիտենական կյանքը ընդունիմ»։
Անիկա ասավանուր. Ինչու զիս բարի կանվանես, մեկեն զատ բարի չկա, որ է Աստված։ Եթե կուզես հավիտենական կյանքը մտնել, պատվիրանքները պահի։ Պատանին հարցրեց. Որոնք։ Հիսուս ասավ. ասոնք շնություն մի արա, սպանություն մի արա, գողություն մի արա, սուտ վկայություն մի արա, քու հայրդ ու մայրդ պատվե եւ քու ընկերդ քու անձիդ պես սիրե։ Պատանին ասավ. Ատոնք ամենքը մանկություն են ի վեր պահել եմ, այլ ինչ բան կպակսի։ Հիսուս ասավ. եթե կուզես կատարյալը լալ, գնա ունեցածը ծախե տուր աղքատներին եւ երկինքը գանձ պիտի ունենաս եւ եկուր իմ ետևես։ Երբ պատանին այս խոսքը լսեց, տրտմած գնաց, վասնզի շատ ստացվածք ուներ։ Այն ատեն Հիսուս ասավ աշակերտներուն. ճշմարիտ կսեմ ձեզի, թե հարուստը դժվարավ պիտի մտնե երկնքի թագավորությունը։ Դարձյալ կսեմ ձեզի, դյուրին է, որ ուխտը ասղի ծակեն անցնի, քան թե հարուստը Աստծո թագավորությունը մտնե։ Աշակերտները երբ լսեցին, շատ զարմացան եւ ասին. ուրեմն ով կրնա փրկվել։ Հիսուսանոց նայելով ասավ. ատիկա մարդոց կողմէ անկարելի է, բայց Աստծո կողմէ ամեն բան կարելի է։ Երկու անձնավորություն եք տեսնում այստեղ։ Տեր Հիսուս եւ այդ պատանին։ Իդեպ ասեմ, որ այս նույն պատմությունը գրված է նաեւ Մարկոսի 10-րդ գլխի մեջ եւ Ղուկասու 18-րդ գլխի մեջ։ Եվ գիտեմ, հարցումներ շատ են տալիս, թե լավ, մի պատմություն կար գրված, թող մի ավետանի մեջ գրվեր։ Մյուսները ինչի են նույն բանը գրում, կրկնություն չէ։ Ամեն մեկը իրենց տեսանկյունից գրեցին եւ բոլորը միասին իրար լրացնում են։ Օրինակ, Ղուկաս ավետանիչը գրում է, որ այս երիտասարդը իշխան էր։ Հետևաբար, այս պատմության վրա նոր լույս է բացվում։ Մարկոսն էլ գրում է այնպիսի բաներ, որոնց մասին չի գրում ոչ Ղուկասը, ոչ էլ Մատթեոսը։ Ուրեմն, երեք տեղերում գրված միևնույն պատմությունը, բայց բոլորը մեկտեղ մեկ ամբողջություն։ Փորձենք քննել այս երիտասարդի նկարագիրը։ Ինչպիսի նկարագիր ուներ։ Ով էր այս երիտասարդը։ Ճանաչենք նրա անձը։ Գրված է, որ հարուստ է։ Աշխարհի սկզբունքներով սա այն է, ինչ որ պահանջվում է։ Լավ է, չէ՞։ Հարուստ է, նշանակում է շատ կարողություններ ունի, ամեն բան ունի, փառք ու պատիվ ունի, շրջապատ ունի, ընկերներ ունի։ Աշխարհի սկզբունքներով դա ամենալավագույն վիճակն է։ Եվ գիտենք, շատ հարուստ մարդիկ կան։ Ոմանք չարչարանքով, իրենց դժվարություններով, ջանք ու եռանդ չխնայելով, իրենց ստացվածքը ունեն։ Ոմանք էլ զարթուղի ճանապարհներով, գողանալով, ուրիշի իրավունքը խլելով, մի խոսքով եկել հասել են միտեղ օլիգարխ էլ կոչվում են։ Դա դեռ քիչ է։ Ազգային ժողովի պատգամավոր են դառնում։ Դրամը եւ հարստությունը կամ հարուստ լինելը բազմիցս ասել ենք, մեղք չէ, մեղք չէ։ Սակայն դրամասիրությունը մոլուցքը ամեն կերպերով հասնելու ահասա մեղք է։ Մենք Սուրբ գրքի մեջ շատ հոգևոր անձեր ենք տեսնում, ովքեր որ հարուստ էին։ Հովսեփ Արամատացին, Նիկոդեմոսը, մարդիկ նաև Աստծո թագավորության մեջ իրենց ներդրումները արեցին։ Եվ Զաքյոսը, հիշում եք, որ չորեքպատիկ վճարեց եւ Տեր Հիսուս ասաց, այս ընտանիքի մեջ այսօր փրկություն եղավ։ Հին ուխտի հավատացյալներից Աբրահամը մեծ հարստության տեր մարդ էր, բայց նաև հոգևոր անձնավորություններ։ Եվ նաև Սողոմոնը, ում այնպիսի հարստություն տրվեց, որ երկրագնդի վրա ուրիշ մեկ անձ այդ հարստությունը չի ունեցել։ Մի շատ կարևոր խոսք ասաց։ Ինչ ասաց Սողոմոնը։ Ունայնություն ունայնության։ Վերջին հաշվով այդպես է։ Ուրեմն առաջի բնորոշ բանը ինքը հարուստ էր, այս երիտասարդը։ Երկրորդ, հասարակության մեջ ազդեցիկ էր, իշխան էր։ Իշխան ներկա պայմաններով քննենք, ասենք նախարար։ Եթե նախարար է,
իր ձեռքին շատ լծակներ կան, ուրեմն իշխանություն ունի, շատ հարցեր լուծելու, մեծ շրջապատ ունի, այսպես կոչված բարձր խավից է։ Գիտեք, այսպես են բնորոշում, ասում են high class է։ Թեև չի քննում այդ մարդու սիրտը, բայց արտաքինից քննելով, ունեցածը տեսնելով ասում են high class անձնավորություն է։ Բարոյական նկարագիրը քննենք։ Ասաց, որ Աստծո պատվիրանքները մանկուց ի վեր պահում է։ Եթե աշխարհի սկզբունքներով նայենք, մեկը քննի կասի, տեսեք ինչ մարդ է։ Այսքան դիրք, պատիվ, հարստություն ունենալուց հանդերձ նաև Աստծուց վախ ունի, Աստծո պատվիրաններն է պահում, թեև Աստվածաշնչի սկզբունքներով երբ որ քննում ենք, երիտասարդին ասում ենք դու ստախոս ես։ Չորրորդը խոստումնալիցիա է, որովհետև երիտասարդ է, առաջ գնալու տեղ ունի, ապագայի խոստումներ կան, դեռևս կաճի չէ, իր վիճակի մեջ, ուրեմն դեռ բարձունքների կարող է հասնել։ Համարձակ է, ուրիշ բնորոշ մի հանգամանք ևս, համարձակ է, որ Տեր Հիսուսին եկավ, զարմանում եք սրա համար։ Քահանապետները, դպիրները, փարիսեցիները այնպիսի ատելության սերմ էին ցանում ժողովրդի մեջ Տեր Հիսուսի հանդեպ, ասելով, որ այս մարդը խռովարար է, այս մարդը ազգը բաժանում է, եւ մարդիկ չեն համարձակվում իրեն գան։ Աղքատ մարդիկ գալիս են խուռներամ, բայց դրանք, որ էլիտ, այսինքն այդ high class-ից են, բարձր դասակարգից են, չեն գալիս։ Նիկոդեմոսը երբ եկավ Տեր Հիսուսի մոտ, գիշերով եկավ, բայց այս երիտասարդը այնքան համարձակ էր, որ ցերեկով եկավ եւ Տեր Հիսուսի հետ խոսքի բռնվեց։ Կարող ենք ասել խոնար էր։ Տեսեք, Մարկոսի ավետանի մեջ գրված է, որ երիտասարդը եկավ եւ Տեր Հիսուսի առջև ծնկի եկավ։ Սովորաբար իշխանների հանդեպ էին ծնկի գալիս, նրանց առաջ էին ծնկի գալիս, բայց այս երիտասարդը իշխան լինելով հանդերձ ծնկի է գալիս մեկի առջև, որ ծառայի կերպարանքով է հայտնված։ Ինքը այդչափ հարուստ լինելով արտաքինից աղքատ մեկի առջև ինքը ծնկի է գալիս։ Հաջորդ մեկ բնորոշ բանը երիտասարդին հոգևոր փնտրտուք ուներ։ Ասաց. ինչ անեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Ուրեմն հավիտենական կյանք է փնտրում։ Ուրեմն այս բոլորը եթե մեկտեղ բերենք, այս բոլոր հատկությունները, բնորոշող գծերը, ինչ կարող ենք ասել աշխարհի սկզբունքներով, եթե այս երիտասարդը երկինք չմտնի, ուրիշ ով պիտի մտնի։ Ամենալավագույն հատկությունները ունի, բայց տեսնենք, թե Աստծո տեսանկյունից այդպես է, թե ոչ։ 16 համար հետևյալ ասավ. Բարի վարդապետ, ինչ բարի գործ անեմ, որպեսզի հավիտենական կյանք ընդունեմ։ Բարի վարդապետ։ Այսպես մոտեցավ երիտասարդը Տեր Հիսուսին։ Եվ Հիսուս ասաց. մեկից զատ բարի չկա, որ է Աստված։ Այլ կերպ ասած, Տեր Հիսուս երիտասարդին մղում է, որպեսզի նա մտածի. Եթե Աստված բարի է, եւ ես վարդապետին բարի եմ անվանում, արդյոք ես ընդունում եմ, որ Հիսուս Աստված է։ Տեր Հիսուս երիտասարդին մտածելու տեղ է տալիս։ Տեսնենք, թե ինչպես է զարգանում իրադարձությունները եւ հաջորդական համարների մեջ կտեսնենք, արդյոք երիտասարդը ի վերջո եկավ այդ համոզման, որ Հիսուս Աստված է, թե ոչ։ Այսօր կարող ենք ասել համընդհանուր բնորոշ մտածողություն է Տեր Հիսուսի անձի վերաբերյալ։ Լավ մարդ է եղել, Հիսուս լավ մարդ է եղել։ Շատ հրաշքներ է արել, մարդկանց օգնել է, բարիքներ է արել։ Այդ 5000 հոգուն, որ կերակրեց, դա բարիք անել չէր։ Հիսուս լավ վարդապետ է եղել, լավ ուսուցիչ է եղել, այնպիսի մտքեր է ասել, որ մարդկանց կյանքը փոխել է, բա իր առակները լսելով մարդիկ ավելի բարի են դարձել, բարոյական արժեքներ է մարդկանց բերել, եւ Հիսուսը, Բուդդան, այսպիսի անձեր ընդհանրապես աշխարհին շատ պետք էին, փիլիսոփաները։ Հիսուս
իջեցվում է այդ աշճանի, վարդապետի, բարի մարդու, բարի ուսուցիչի։ Եվ սա համընդհանուր մտածողություն է։ Անկամ, երբ որ ասում են Աստծո որդի, շատերի համար Հիսուս Աստված չէ, միայն Աստծո որդի է։ Պնդեք, ասեք, Հիսուս Աստված է թե ոչ։ Աստծո որդի։ Եվ մարդիկ չեն հասկանում, այդ որդի լինելը պաշտոնի բերումով էր, փրկության համար էր, որպես որդի հայտնվեց, ինչպես Հիսուս ուրիշ պաշտոններ էլ ուներ։ Հիսուս երկրի վրա որպես մարգարե եղավ 3.5 տարի, երկնքի մեջ մեծ քահանապետ է, հազարամյա պիտի գա որպես թագավորած։ Այս ամենով հանդերձ նրա մեջ աստվածության բոլոր լեցունություններ բնակվում եւ Հիսուս Աստված է։ Հորից ոչ հետո, ոչ առաջ, հավասար, Հայր, Որդի, Սուրբ Հոգի, երեք ազնվորություն, մեկ աստվածություն։ Պետրոս, երբ որ Տեր Հիսուսին պատասխանեց, ասաց. դու ես կենդանի Աստծո որդին, Քրիստոսը։ Պետրոսի մտքի մեջ Հիսուս միայն Աստծո որդի չէ, Քրիստոսն է, օծյալն է, նա որ խոստացված էր, այսինքն Աստված ինքը հայտնված։ Պետրոս եւ իր աշակերտները ճանաչեցին եւ Հիսուսի աստվածությունը ընդունեցին։ C.S. Lewis, լսել եք այս գրողին։ Հոգևոր գրող շատ գրություններ ունի, հետեւյալն է ասել. Հիսուս կամ խաբեբայ կամ Աստված։ Չի կարող դրանց մեջտեղը լինել։ Հիսուս չի կարող պարզ վարդապետ լինել։ Մեկը, ինչ որ Հրեաստանում շատ վարդապետներ կային։ Գամաղիելի նման վարդապետ կար Հրեաստանում, որ բոլորին հայտնի էր։ Բայց Հիսուս Աստված է։ Առաջի Տիմոթեոս 3:16 համարը ասում է հետևյալը. մեծ է Աստված պաշտության խորհուրդը, Աստված ճանաչության գաղտնիքը, Աստված մարմնով հայտնվեց, հոգիով արդարացավ, հրեշտակներին երևաց, մարդոց մեջ քարոզվեց, փառքով համբարձվեց։ Ով է այդ Աստված մարմնով հայտնվածը։ Այս մեկ համարը մարդկանց պիտի համոզի, որ Քրիստոս Աստված է, մարմնով հայտնվեց, փառքով համբարձվեց։ 17-րդ համարի երկրորդ մասը. Եթե կուզես հավիտենական կյանքը մտնել, պատվիրանքները պահիր։ Որովհետև այս երիտասարդը ասաց, ինչ բարի գործ անեմ, որպեսզի փրկվեմ։ Եվ եթե դու դիմում ես գործերին, մի բան անելուն, ահավասիկ քեզ համար անելիք կա, պատվիրանքները պահիր։ Աստծո տրված բարոյական չափանիշները ամբողջ մարդկության վրա կախված են։ Եթե ուզում ես հավիտենական կյանքի փրկության հասնել, Աստծո օրենքները պիտի պահես։ Երիտասարդը Տեր Հիսուսին մոտեցավ որպես վարդապետ։ Հիսուս նրան վարդապետի պատասխան տվեց։ Եթե երիտասարդը Հիսուսին մոտենար որպես Տեր, Հիսուս ինչ պիտի պատասխաներ։ Հավատա եւ պիտի փրկվես։ Ինչպես Հովսեփի ջրորի մոտ նստած կնոջը ասաց, եթե այս ջրից դու խմես, նորից պիտի ծառավես, բայց այն ջուրը, որ ես քեզ պիտի տամ ու խմես, հավիտյան չես ծառավելու։ Տեր Հիսուս գիտի սրտերը։ Գիտեր այդ կինը ինչ է փնտրում, այս երիտասարդը ինչ է փնտրում։ Ուրեմն առաջին մեծ սխալը այն էր, որ Տեր Հիսուսին մոտեցավ որպես վարդապետ։ Երկրորդ սխալը, ինչ բարի գործ գործեմ։ Երբ որ խոսքը գալուս է գործելուն, այդտեղ Աստծո շնորհքը խափանվում է։ Այդտեղ մարդկային գործոնն է մեջտեղ գալիս։ Աստծուն հաճելի լինել բարի գործեր անելով։ Տեր Հիսուս 5000 հոգու կերակրեց։ Եվ անցավ Գալիլեայի ծով անցավ, Անդիի կողմը գնաց, գրված է, որ այդ 5000-ից շատերը հետևեցին։ Եվ գնացին ու Տեր Հիսուսին գտան։ Եվ Հիսուս ասաց. գնացեք գործեցեք ոչ թե կորստական կերակուրի համար, այլ այն կերակուրի համար, որ հավիտենական կյանքի մեջ կմնա։
ասեցին. Ինչ անենք, որ Աստծո գործերը անենք։ Ինչ պատասխանեց Տեր Հիսուս։ Ինչ պատասխանեց։ Աստծո գործեր անել նշանակում է ղրկածին հավատալ։ Ահա Աստծո գործերը։ Եվ Աստված դրանով բավարարված կլինի։ Եթե մեկը հավատա, որ Հիսուս այն Աստվածն է, որ մարմնով հայտնվեց եւ փառքով համբարձվեց։ Եվ Սուրբ գրքի ամենամեծագույն համարը, մեկ համար, որ ամբողջ ավետարանություն է, որն է դա։ Հովանու 3:16-ը։ Աստված այնպես սիրեց համայն մարդկությանը, որ իր միածին որդուն զոհեց, որպեսզի ով որ նրան հավատա, դժոխք չգնա, այլ հավիտենական կյանք ունենա։ Տեր Հիսուսը ինքը ասաց. Ես եմ հարությունը եւ կյանքը, ով որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Հռոմեացիս 10:9 համար ինչ է ասում։ Եթե մեկը իր սրտի մեջ հավատա, որ Աստված Քրիստոսին մեռելներից հարուցանեց եւ իր շրթունքներով դավանի, այսինքն իր կյանքը դարձավ դա, պիտի փրկվի։ Ոչ թե գործելով, այլ հավատալով։ Այսօր մեր օրերում սիրելիներ, այդ մտայնությունը կա։ Ինչ անենք։ Ինչ անենք Աստծո համար, որ փրկվենք։ Գիտեք, մարդիկ տարբեր միջոցների դիմում են։ Արդյոք մի բան չանենք, ասում են։ Դուք միայն ասում եք հավատանք եւ այդտեղ կանգնենք։ Փրկվելուց հետո գալիս են գործերը։ Փրկվելուց հետո գործերը անհրաժեշտ են։ Որտեղ Աստծո խոսքը ասում է. բարի կարեք բոլորին, մանավանդ հավատի ընտրանիներուն։ Բարեգործությունը մի թողեք։ Սրա մեջ շատ կարևոր մի բան կա, որ Սուրբ Հոգու ներգործությամբ դա պիտի լինի։ Մեկը, որ Աստծո Հոգին չունի, ինչպես բարի գործեր պիտի անի, որ այդ գործերը Աստծո կողմից ընդունելի լինեն։ Աստված միայն ընդունում է այն գործերը, որոնց հեղինակը Սուրբ Հոգին է, մղումը Սուրբ Հոգուց է։ Եվ գրված է, որ Աստված է, որ կներգործե կամենալը եւ անելը։ Եփեսացիների 2 գլուխ 8-րդ համարի մեջ գրված է, որ շնորհքով փրկված եք դուք հավատքի միջոցով, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո ձրի պարգևն է։ Ձրի տրված է, ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա։ Որտեւ եթե մեկը գործ է անում, ինքը պիտի պարծենա, ասի, որ ես այս բաները Աստծո համար արեցի, հետեւաբար ես պիտի փրկվեմ։ Ոչ, Աստծո ձրի պարգևն է փրկությունը մեզ տրված, հավիտենական կյանքը տրված, որից հետո գալիս են գործերը, որոնք ապացուցում են մեր ճշմարիտ հավատքը, եւ նաեւ մենք Աստծո գործի մեջ մասնակից ենք, գործակից ենք դառնում։ Երիտասարդը հարցրեց. որոնք են այդ պատվիրանները, որ պիտի կատարեմ։ Հիսուս ասաց նրան. սպանություն մի արա, շնություն մի արա, գողություն մի արա, սուտ վկայություն մի արա, քու հայրդ ու մայրդ պատվե եւ քու ընկերդ, քու անձիդ պես սիրե։ Եվ երիտասարդը պատասխանեց հետեւյալը. Ատոնք ամենքը մանկությունից ի վեր պահեր են, այլ ինչ բան կպակսի։ Ոչ միայն ստեց, որ այդ ամենը պահել եմ, այլ նաեւ ասաց. Էլ ինձ ինչ է պակսում։ Այսինքն երիտասարդը կատարելության աշճանի է հասած։ Տեր Հիսուսին արդյոք երիտասարդի ասած խոսքը զարմացրեց։ Ոչ։ Տեր Հիսուս շատ փարիսեցիների էր տեսել, որ այդպիսին էին, եւ նրանց շատ հանդիմանել էր ասելով, որ դուք միայն Անանուխի, Սամիթի, Չամանի 10-րդն եք տալիս, բայց այն կարևոր բաները, Աստծո սերը, ողորմությունը, արդարությունը, դատաստանը դրանք զանց եք արել։ Բայց երկրորդական բաներով պարծենում եք, որ մենք Աստծո օրենքն ենք պահում։ Երկու անձեր գնացին տաճար աղոթելու։ Մեկը փարիսեցի էր, երկրորդը մաքսավոր էր։ Մաքսավորը իր կուրծքներ ծեծում։ Իր աչքերը չէր կարողանում վեր վերցնել, հասկանում էր իր մեղավոր վիճակը եւ ասում էր. Տեր, ողորմ ինձ մեղավորիս։
Բայց այդ փարիսեցին ասաց փառքես Տեր, որ ուրիշների նման չեմ, այս մաքսավորի նման էլ չեմ։ Այսինքն բոլորից ես լավ եմ։ Տասանորդներս տալիս եմ, բոլոր կրոնական պարտականություններս կատարում եմ։ Այլ կերպ ասած, ուրիշ մեկը, որ իրեն կատարյալ էր ցույց տալիս Աստծո առաջ, ով արդարացած իր տունը գնաց, անշուշտ որ մաքսավորը, որովհետև իր կուրծքն էր ծեծում, իր մեղքերն էր խոստովանում։ Մեր օրերում սիրելներ, մեր օրերում շատեր կան, որ ասում են, որ մենք Աստծո օրենքները պահում ենք։ Ոչ միայն այդ օրենքներն են պահում, շատ ակտիվ են, օրինակի համար։ Օրտնված ռեհան, կարակ, խաղող, վերցնելու մեջ առաջի տեղում են։ Սրանք գումարած վարդեվարի ջուր լցնելու մեջ էլ շատ ակտիվ են ու շատ բաներ։ Եվ իրենք ասում են, որ մենք աստվածապաշտ ենք, մենք Աստծո օրենքները կատարում ենք։ Մենք միշտ ասենք, որևէ մեկը երկրագնդի վրա երբևէ Աստծո օրենքների լրացում չի տվել, չի կարող պահել մեկը Աստծո օրենքները։ Մեղավոր մարդ սուրբ Աստված, Աստծո օրենքը կատարյալ է, բարի է, սակայն մեղավոր մարդը այդ օրենքները չի կարող պահել։ 5 պատվիրաններ Տեր Հիսուս նրան ներկայացրեց, բոլորն էլ մարդ հարաբերության մեջ են։ Առաջի 3 պատվիրանները գիտեք, մարդ եւ Աստված հարաբերություններ։ Հիսուս նրան ուզեց ասի, որ մարդկային հարաբերության մեջ անգամ դու այդ պատվիրանները չես պահում։ Էլ ինչ մնաց մարդ եւ Աստված հարաբերության մեջ։ Եվ Տեր Հիսուս օրենքը այնքան հոգևորացրեց, որ որևէ մեկը չասի, որ ես այդ օրենքը պահում եմ։ Ասաց, եթե մեկը մարդ չսպանի, բայց իր սրտի մեջ, իր մտքի մեջ, իր եղբորը անմիտ ասի, դատաստանի ենթակա է։ Տեսնում եք։ Անպայման չէ, որ մարդ սպանես, դանակը վերցնես, մեկին սպանես, կամ կրակելով սպանես։ Արդեն եթե մեկին անմիտ ես ասում մտքիդ մեջ, այդ օրենքը խախտեցիր, ով կարող է պահել այս օրենքը։ Ասած, եթե մեկը շնություն չանի, բայց ուրիշ մի կնոջ կամ նաև տղամարդու նայի ցանկալու համար արդեն իր սրտի մեջ այդ շնությունը արեց։ Տեր Հիսուս մարդկանց այնպիսի վիճակի մեջ դրեց, որ նրանք պիտի աղաղակեին ասելով, որ Տեր, մենք այդ օրենքը չենք կարող պահել, որպեսզի Աստծո շնորհքը նրանց վրա հասներ։ Մենք Տիրոջ առջև խոստովանեցինք, ով Տեր, քո օրենքները սուրբ են, եւ մենք անկարող ենք այն կատարելու։ Եվ Հիսուս մեզ համար այդ օրենքները կատարեց։ Մենք նրան ընդունելով ազատվեցինք այդ օրենքի լուծից։ Օրենքը թեև բարի էր, բայց մարդկության համար դատապարտություն է, մահ է։ Այս իշխանը իրեն կատարյալ է տեսնում, էլ ինչ է ինձ պակասում, բայց Հիսուս բացահայտում է նրա սրտի սնանկ, բանկրապտ վիճակը։ Երրորդ սխալը, որ պատանին կատարեց, կամ այդ իշխանը, հետևյալն է, որ իր մեղավոր վիճակը չի տեսնում։ Այսօր էլ շատեր կան, մարդիկ ասում են, ես ինչ մեղք եմ գործել, որ։ Եվ համեմատվում են ուրիշ մարդկանց հետ, համատության մեջ իրենց ավելի բարձր են տեսնում։ Եթե մենք մեր անձին ապավինենք, որպեսզի համատություն դնենք, պիտի ձախողենք, որովհետև մեր անձը կողմնապահ է։ Մեզ միշտ լավ պիտի ցույց տա։ Մենք ուրիշների համեմատ ավելի լավ ենք։ Բայց եթե Աստծո լույսի տակ մենք քննելու լինենք, մենք պիտի տեսնենք, որ ուրիշ որևէ մեկից մենք առավել չենք, եթե ոչ պակասենք։ Այդտեղ է գալիս շնորհքը, որքան մեծ եղավ մեղքի գիտակցությունը, այնքան ավելի մեծ եղավ շնորհքը։ Տեր Հիսուս սիրելներ արդարների համար չի եկել։ Նրանք ովքեր որ իրենց արդարացնում են։ Հիսուս մեղավորների համար եկավ։ Հիսուս մաքսավորների համար եկավ։ Նրանք ովքեր որ իրենց կուրծքը ծեծեցին ասելով որ մեղավոր եմ։ Հովանու առաջին թարական թղթի մեջ առաջի գլուխ 9 համար ասում է. Եթե մեկ ասի մեղ չի գործում, ինքը իրեն է խաբում եւ իր մեջ ճշմարտություն չկա։ Այդ մեղավոր բնությունը մեր մեջ եկած է սիրելներ, ամբողջ փաթեթով է եկած։
Եվ դրանք մեր կյանքերի մեջ որպես արտադրանք դուրս են գալիս։ Մարդկությունը մեղքի մեջ է, փրկչի պետքություն ունեն։ Աստծո չափանիշներով ամեն մարդ մեղք գործեց եւ Աստծո փառքից պակսած է։ Հռոմեացիներին գրած նամակի մեջ Պողոս առաքյալը տարբեր տեղից ծաղկաքաղ է արել այն բոլոր համարները, որոնք վերաբերում են մարդու սրտին։ Եվ ներկայացրել է Հռոմեացիս 3-րդ գլխի 10-ից 18 համարների մեջ։ Այստեղ համարներ կա, որ վերցած է Ժողովողի գրքից, Սաղմոսած գրքից եւ նաեւ Եսայի մարգարեությունից, Օրինաց գրքից, հետեւյալն է ասում. Ինչպես գրված է թե արդարը չկա եւ ոչ մեկը։ Մեկը չկա, որ հասկանա, մեկը չկա, որ Աստված փնտրե, բոլորը խոտորեցան, մեկտեղ անպիտան եղան, աղեկություն ընողը չկա, մեկն ալ չկա։ Անոնց կոկորտը բաց գերեզման է։ Իրենց լեզվով նենգավոր եղան, իժերու թույն կան նրանց շրթունքների տակ, նրանց բերանը անեսքով ու դառնությունով լեցուն է, նրանց ոտքերը կաճապար են արյուն թափելու, կործանում եւ թշվառություն կա իրենց ճամփաներու մեջ, խաղաղության ճամփան չճանցան, Աստծո վախը չկա նրանց աչքերի առջև։ Բավարար է։ Թերևս մեկ ասի, որ ես իմ ոտքերը չեն գնում արյուն թափելու, բայց շրթունքներով բամբասանք ես անում։ Աստված բարձրայտում է մարդու սիրտը չար է։ Մարդու սիրտը խիստ չար եւ ամեն բանից խաբեփայ է։ Մարգարեական թղթի մեջ է գրված դա։ Եզեկիել 17-րդ գլուխ եւ 9 համարն է դա։ Հիսուս սիրելներ ամենակալ Աստված է, ամենագետ է եւ սրտերը քննող է։ Եվ այս երիտասարդի սրտի դիրքը բացահայտեց։ Այսինքն մատը դրեց վերքին։ Այդ ամեն խոսակցությունները նրանց մեջ միտված էր, որպեսզի Հիսուս երիտասարդին ցույց տա, որ այնինչ որ ասեցիր ստում էր, ահա վասիկ տես ինչպիսին է քո սիրտդ, ինչով է լցված քո սիրտդ։ 21-22 համարները։ Հիսուսը ըսավ անոր. Եթե կուզես կատարյալ ըլլալ, որտեղ դու ներկայացնում ես, ասում ես ինձ պակաս բան չկա։ Ունեցածը ծախի, տուր աղքատներին եւ երկինքը գանց պիտի ունենաս եւ եկուր իմ ետևես։ Տեր Հիսուս երիտասարդի համար բացահայտեց, որ ով երիտասարդ։ Քո ստացվածքը, քո հարստությունը, քո Աստվածն է, քո կուրքն է, դու պաշտում ես դա, ամուր բռնել ես։ Իսկ Աստված ասում է, ամեն չարյած արմատը դրամասիրությունն է, չի ասում դրամն է, ասում է դրամասիրությունը, դրամի հանդեպ ունեցած սերը, մոլուցքը, ահա սա է, որ չարիք է։ Չես կարող ծառայել Աստծուն եւ մամոնային, սիրտդ երկու տեղ չի կարող լինել։ Օրտնված ես, Աստված տվել է, ավելիով թողորտի սիրելիս, բայց քո սիրտդ այդ նյութի ստացվածքի դրամի մեջ երբեք թող չլինի, որովհետև մամոնային ծառայողներին չարը դրդում է նաև ագահության։ Աստծո խոսքը ասում է, մարդու սրտի մեջ ամբողջ աշխարհը դնես, չի ասի բավարար է, մարդը երբեք չի բավարարվում, իր սիրտը ոչնչով չի լեցվում։ Հարուստ մեկին հարցրել էին ասելով, որ ինչպես հարստացար, ասել էր չտալով։ Այսինքն անչափ ագահություն, միայն իրեն, ահա այդ կերպով։ Տեր Հիսուս մի ուրիշ պատմություն էլ պատմեց, մի ուրիշ երիտասարդի մասին։ Ասած երիտասարդ մեկը ելավ մի օր իր արտերը տեսնելու եւ տեսավ, արտերը մեծ բերք են բերել։ Առատ է բերքը։ Եվ նայեց իր շտեմարաններին եւ տեսավ շտեմարանները փոքր են։ Ասաց ելեմ քանդեմ այս շտեմարանները, ավելի մեծը սարքեմ, որպեսզի երբ որ այդ ստացվածքը, այդ ցորենը հավաքեմ, տեղավորվի եւ ասեմ, ով իմ անձս, շատ բարիքներ ունես, շատ տարիների համար, կեր խմի եւ դու ուրախ եղիր։ Ինչ ասաց Աստված, անմիտ,
Այսօր քո հոգին քեզանից պիտի պահանջվի, ուրեմն այս ամենը ում պիտի մնա։ Չմոռանանք սիրելիներ, այս աշխարհ մերկ եկել ենք, մերկ էլ պիտի գնանք։ Երիտասարդի կատարած 4-րդ եւ վերջին սխալը։ Երիտասարդը թողեց Տեր Հիսուսին եւ գնաց։ Հիսուս ասաց. «Ինձ հետևիր», բայց երիտասարդը թողեց ու գնաց։ Տեր Հիսուս մեկին էլ ասաց ինձ հետևիր եւ նրան հետևեց։ Այդ անձի անունը Մատթեոս էր։ Մաքսավոր էր, շատ եկամտաբեր գործ ուներ։ Սակայն թողեց հենց այդպես ու Տեր Հիսուսի հետևից գնաց։ Եվ Հիսուս երբ որ հարց տվեց, ասաց. «Իմ հետևից երբ որ եկաք, անօթություն քաշեցիք, մի բանի պետքություն ունեցաք», ասին ոչ Տեր։ Չունեցանք։ Այսինքն թե թողեց Հիսուսի համար այդ գործը։ Հիմա Աստծո խոսքը չի ասում, որ մենք հենց վաղվանից գնանք մեր աշխատանքից դուրս գանք։ Խոսքը դրա մասին չէ բոլորովին։ Այսինքն Հիսուսին գտնողը իր սիրտը Մատթեոսին այդպես էր, միայն դրամ աշխատի եւ զարթուղի ճանապարհներով եւ խաբելով մաքսավոր էր ինքը։ Ուրեմն նշենք երիտասարդի 4 սխալները մեկ անգամ եւս։ Առաջինը, չհասկացավ Տեր Հիսուսի աստվածությունը, դիմեց նրան վարդապետ։ Միջև վերջ էլ Հիսուս իր համար մնաց վարդապետ։ Երկրորդը, ինչ բարի գործ անեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Չհասկացավ, որ ինքը Աստծո առջև որևէ բարի գործ չի կարող անել, որ այդ գործը ընդունվի։ Որտեվ նախ պիտի գաս Աստծուն, քո մեղքերիցդ մաքրվես, հավիտենական կյանք ունենաս, որից հետո Սուրբ Հոգին պիտի ներգործի, որ բարի գործ կատարես Աստծո կամքի համեմատ։ Երրորդը, չտեսավ իր մեղավոր վիճակը, չճանաչեց, չհասկացավ, որ մեղավոր մեկն է։ Որտեղ օրենքը երբ որ տրվեց սիրելներ, մի կարևոր նպատակով տրվեց։ Աստված շատ լավ գիտեր, որ մարդը Աստծո օրենքը չի կարող պահել, բայց տվեց, որ մարդը տեսնի, որ ինքը չի կարող պահել այդ օրենքը, եւ Տիրոջ աղաղակի եւ Աստված էլ նրան փրկի։ Եվ 4 սխալը, երբ որ Տեր Հիսուսին թողեց եւ գնաց։ Երբ որ մենք Հիսուսին եկանք, մենք շատ բան գիտենք։ Չէ, չգիտենք, չէ։ Հետագայում մենք շատ ճշմարտություններ բացվեց։ Հիսուսի աշակերտներից ոմանք մնացին, ոմանք գնացին։ Այն մնացողներն էլ այդ ժամանակ շատ բաներ չգիտեին։ Անկամ Տեր Հիսուս հարությունից հետո նրանց հայտնվեց ու շատ ճշմարտություններ նրանց հայտնեց։ Բայց այս երիտասարդը թողեց ու գնաց։ Հիսուսի մի շարք աշակերտներ գայթակղվեցին խոսքերից Տեր Հիսուսի եւ թողեցին ու գնացին։ Հիսուս իր աշակերտներին ասաց. «Դուք եք ուզում գնաք»։ Ասեցին. «Ուր պիտի գնանք Տեր, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես»։ Այս երիտասարդը, եթե մնար թերևս, իր համար շատ ճշմարտություններ պիտի բացվեր, բայց 4-րդ կատարած սխալն էր, որ թողեց ու գնաց։ Աստծո խոսքը ասում է. «Ով որ մինչև վերջ համբերի, նա պիտի ապրի»։ Ինչպես պիտի ապացուցենք մեր հավատքի ճշմարիտ լինելը, մինչև վերջ հարատևելով Աստծո դաշտի մեջ։ Դեմասը Աստծո գործին լծված մի անձնավորություն էր։ Պողոս առաքյալի հետ էլ մասնակից էր շատ գործերի մեջ։ Սակայն Պողոս ասում է, որ Դեմաս աշխարհը սիրեց ու ինձ թողեց Թեսաղոնիկե գնաց։ Դեմասը Պողոսին չթողեց, Դեմասը Աստծուն թողեց եւ գնաց Թեսաղոնիկե։ 23 համարը։ Այն ատեն Հիսուս սավ աշակերտներուն. «Ճշմարիտ կսեմ ձեզի, թե հարուստը դժվարավ պիտի մտնե երկնքի թագավորությունը»։ Դժվարավ չի ասում բացառվում է նրա մտնելը, ասում է դժվարությամբ պիտի մտնե։ Եվ 24 համարը. «Դարձյալ կսեմ ձեզի, դյուրին է, որ ուխտը ասեղի ծակեն անցնի, քան թե հարուստը Աստծո թագավորությունը մտնե»։ Սա արդեն շատ ծանր խոսք է։ Շատ ծանր խոսք է սա։ Ինչպես սա պիտի հասկանանք։ Այդ ժամանակվա մեջ խոսակցական ձև կար, եւ սա պարսկական խոսակցական ձևից է գալիս։ Այն ժամանակ պարսիկները, չգիտեմ ներկայիս ինչպես է,
երբ որ մի բան իրենց համար անկարելիություն էր, ասում էին ավելի հեշտ է որ փիղը ասեղի ծակից մտնի, քան թե այդ բանը տեղի ունենա։ Հրեական culture-ի, այսինքն իրենց միջավայրի մեջ, քանի որ իրենք փիղ չունեին, իրենց ունեցած ամենամեծ կենդանին ուխտն էր, դրա համար ասում են ավելի հեշտ է որ ուխտը ասեղի ծայրից մտնի, քան թե որ հարուստը աստու թակարությունը մտնի։ Ուրեմն տարբեր միջավայրների մեջ տարբեր ձևով էին գործածում, եւ գիտեք, հարևան երկրներում, հարևան ժողովուրդներ, որ ապրում են, միշտ էլ նույն ասացվածքները ունեն, չէ՞։ Օրինակ, մենք ինչ ենք ասում, «Էշ մի սատկի գարուն կգա», պարսկերեն ասում են «Բոզեկ նեմիր բահար միատ, խար բոզեբա խիար միատ»։ Նրանք էլ ասում են «Այց մի սատկիր», բայց նույնն է, չէ՞։ Նպատակը նույնն է, որ ասվում է։ Այսինքն, այս նույն ձևով ավելի հեշտ է որ ուխտը ասեղի ծակից անցնի, քան թե հարուստը երկնքի թագավորությունը մտնե։ Ինչպես հասկանանք սա, Տեր Հիսուս, դու անկարելության վիճակի մեջ դրեցիր։ Այսպիսի բացատրություն էլ է տրվում, որ Երուսաղեմի դռները այնքան նեղ էին, որ որպիսի ուխտը այնտեղից մտներ, պետք է, քանի որ սապատ ունի, պետք է որ իջներ այդ ուխտը, կրանար, այնտեղից մտնելու համար դրա համար դժվար է մտնելը։ Բայց ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ Երուսաղեմ մտնող բոլոր դարպասներն էլ մեծ դարպասներ են։ Ուրեմն սա այս բացատրությունը սխալ է։ Ինչպես հասկանանք։ Գիտեք, Սուրբ գրքի բազմաթիվ ձեռագրներ են եղել։ Մենք պատական չէ, որ նշեցինք 3 տեղերում այս նույն պատմությունը նշված է։ Մատթեոսի ավետարանի մեջ ուխտի փոխարեն գրված է Կամիլոս, որ նշանակում է պարան, եթե տակում նայեք ներքև մասում այդպես է գրած է, բայց Մարկոսի եւ Ղուկասու ավետարանների մեջ գրված է Կամելոս, որ նշանակում է ուխտ։ Ուրեմն մեկ տարի անճշտություն կա գրված, բայց ընդհանուր ճշգրիտ, ուրեմն բացատրությունը հետևյալն է, ուխտն է գրված։ Ավելի հեշտ է, որ ուխտը ասեղի ծայրով մտնի։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր իրենց սրտի մեջ կրում են իրենց հարստությունը, անկարելիությունը երկնքի թագավորություն մտնելը։ Որովհետև Աստծուն տեղ չկա այնտեղ։ Իրենց ունեցվածքով է լցված այդ ամենը, բայց մեկը հարուստ է, իր համար այդ ունեցած հարստությունը ապրուստի միջոց է, եւ ոչ թե դա իր համար կուրք է, Աստված է, ահա նրանք հեշտությամբ պիտի մտնեն հավատքով, ինչպես որ բոլոր մարդիկ։ Բոլոր հարուստները միայն հավատքով երկինք կարող են մտնել, բոլոր աղքատները միայն հավատքով կարող են երկինք մտնել։ Եթե աղքատը հավատք չունի, երկինք չի մտնելու։ Սա չի նշանակում, եթե հարուստի համար դժվարություն կա, աղքատը հեշտությամբ պիտի մտնի։ Այսօր շատ մարդիկ կան, ոչինչ էլ չունեն, հավատք էլ չունեն, թե Աստծո վրա եւ թե հավիտենական կյանքի վրա։ Հին ուխտի մեջ սելներ մտածելակերպ կար, եւ ռաբիները սովորեցնում են սա, ասելով, որ մարդը եթե հարուստ է, ավելի մեծ հնարավորություն ունի երկինք մտնելու։ Եվ ինչպես են սա բացատրում։ Չէ՞ որ հին ուխտի ժամանակ զոհեր էին կատարում։ Հարուստը ոչ միայն տատրակ կամ աղավնու ձակ էր բերում, չէր բերում, նա գնում էր, անասուն էր առնում, որովհետև շատ ստացվածք ուներ, եւ կարող էր մշտապես այդ զոհերը անել։ Հարուստը սինագոգներին դրամներ էր տալիս, եւ ռաբիները սովորացնում են, որ դու բարերարես, ինչպես այսօր, ոմանք երբ որ եկեղեցիներին մեծ դրամներ են տալիս, ելնում հռչակում են իշխանական այսինչ նվերը տվեց, իր անունը գրվում է թերթերի մեջ, հայտարարվում է եւ այլն, այսինքն եթե մարդը երկինք չգնա, ով պիտի գնա։ Ինչ տեղի ունեցավ։ Տրվածի հարստության միջոցով մարդուն հռչակում են երկինք գնալ։ Միշտադարում կաթոլիկ եկեղեցին ինդուրգենցիաներ էր ծախում։ Փրկագին էր սա։ Այսինքն հանցագործ մեկը բանտից դուրս էր գալիս,
Բայց դրան ուներ, գնում էր երկնքում տեղեր առնում իրեն, վճարում էր եւ այդ թուղթը ուներ։ Եթե մեկ իրեն հակառակեր ասում էր, նայեք, տեսեք, ես երկնքի մեջ տեղ ունեմ։ Այս ամենը բոլորը Աստծո խոսքին հակառակ են։ Դրա համար Պետրոս առաքյալը զարմացավ Տեր Հիսուսի խոսքի վրա։ 25 համար հետևյալ ասաց. ուրեմն ով կարող է փրկվել, Տեր, եթե երիտասարդը չի կարող փրկվել, ով կարող է փրկվել։ Հիսուս նայելով անոց ասավ. ատիկա մարդոնց կողմէ անկարելի է, որտեղ դուք մարդկային եք մտածում։ Դուք հարուստներին դասում եք երկինք, աղքատներին ոչ, բայց Աստծո կողմից ամեն բան կարելի է։ Եվ Մարկոսը լրացնում է հետևյալ մեկ համարը, Մարկոս 10:24 ասում է, որքան դժվար է Աստծո թագավորությունը մտնել նրանց, որ իրենց հարստությանն են հուսացել, եւ ոչ թե Աստծուն։ Չի ասում հարստություն ունեն, ասում է այդ հարստությանը հուսացել են։ Այսինքն այդ հարստությունը իրենց համար ամեն բան է, իրենց Աստվածն է, իրենց կուրքն է։ Մատթեոս 6-րդ գլուխ 19-ից 21 համարները։ Երկնքի վրա ձեզ գանձեր մի դիզեք, ուր ցեցը ու ժանգը կապականեն, եւ գողերը պատը կծակեն ու կգողնան, հապա ձեր գանձերը դիզեցեք երկինքը, ուր ոչ ցեցը եւ ոչ ժանգը կապականեն, ոչ գողերը պատը կծակեն ու կգողնան, քանզի ձեր գանձը ուր որ է, սրտերնի տալ հոն է։ Ահա տեսնում ենք, որտեղ է մեր գանձը, սիրելիներ։ Որտեղ է։ Մեր հարստությունը Քրիստոսն է։ Նա որ հարուստ էր, մեզ համար աղքատացավ, որպեսզի մենք իրենով հարստանանք։ Հայո, եկի վրա էլ Աստված շատերին օրհնում է, նյութական ստացածներ է տալիս։ Տերը թող մեծապես օրհնի։ Եվ այդ մարդիկ էլ Աստծո գործի մեջ ներդնում են եւ երկնքում իրենց գանձեր են դիզում, որ ոչ մեկը չի կարող ձեռք տալ դրան։ Ինչ կշահի մարդսելներ, եթե ամբողջ աշխարհը վաստակի եւ իր անձը կորցնե, կամ ինչ ազատ չեք պիտի տա, ինչ փրկագին պիտի տա իր անձի համար։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ 27-ից 30 համարները նախաբանի մեջ չկարդացինք։ Այն ատեն Պետրոս խոսեցավ ու սավանոր. ահա մենք ամեն բան թողուցինք եւ քու յետևետ եկանք, ուստի մեզ ինչ պիտի լա։ Չէ որ հարուստը ոչ մի բան չթողեց, չէ, իր ունեցվածքը չթողեց։ Ասում է, լավ, եթե հարուստը չթողեց, մենք թողեցինք ամեն բան։ Եվ Տեր Հիսուս պատասխանեց. ճշմարիտ կսեմ ձեզի, թե դուք, որ իմ ետևես եկաք, մյուս անգամ, մյուս գալուստին, երբ որդին մարդո իր փառած աթոռ նստի, դուք հալ 12 աթոռների վրա պիտի նստեք Իսրայելի 12 ցեղերը դատելու։ Ով որ թողեց տներ, եղբայրներ կամ քույրեր, հայր, մայր, կին կամ որդիներ կամ արտեր, իմ անվանս համար հարուրապատիկը պիտի առնե եւ հավիտենական կյանքը պիտի ժառանգե։ Արդյոք Տեր Հիսուս ասում է, որ մեր կնոջից բաժանվենք, մեր երեխաներից թողենք, մեր գործը թողենք ու իր ետևից գնանք։ Ինչ է նշանակում թողեց։ Սա նշանակում է, որ Հիսուս ում կյանքի մեջ առաջնայինը եղավ, միակը եղավ, նրանք է, որ պիտի ժառանգեն երկնքի թագավորությունը։ Բայց եթե մեկի համար իր զավակը Աստված է, նա երբևէ երկինք պիտի գնա, քավլիցի, այդ զավակը թող քեզ հավիտենական կյանք տա, որ փրկվես։ Բայց շատ առաջիններ պիտի լան հետիններ եւ հետիններ առաջիններ պիտի լան։ Այո, հասարակության մեջ շատ դիրք, հարստություն, փառք ունեցող մարդիկ այն օրը իրենց պիտի գտնեն այնտեղ, որտեղ գտավ այդ մեծատունը, հարուստ մարդը։ Բայց նրանք, որ հետիններ են համարվում, այս աշխարհի համար անպիտան են, բայց հավատքով լեցուն են, Աստված նրանց հավիտենական կյանք պիտի տա։ Հազարապատիկը թե այս կյանքի մեջ շատ օրհնություններ հոգևոր եւ մարմնավոր եւ նաեւ երկնքում եղած այդ ամենը, ինչ որ Աստված պատրաստեց իրեն սիրողների համար։ Ուրեմն սիրելիներ, փրկությունը
քավլիցի թե գործերով է, միայն շնորհքով է։ Տեր Հիսուսի թանկագին արյունի արդյունքն է, այն արյունը, որ Գողգոթայի խաչի վրա թափվեց, եւ մենք հավատալով հավիտենական կյանք ունեցանք։ Այսօր ցավոք սրտի այն 4 սխալները, որ այս երիտասարդ իշխանը կատարեց, շատերն են այդպես շարժվում, բայց երանելի են բոլոր նրանք, ովքեր Տեր Հիսուսին մոտենում են որպես Աստված, որոնք հավատում են Տեր Հիսուսի կատարած փրկչարար գործին եւ իրենց անձին ունեցվածքին չեն վստահում, այլ միմիայն Աստծուն։ Եթե այստեղ կա մեկը, կամ մեր հերոստատիտողների մեջ, ովքեր որ Հիսուսին մոտենում են որպես վարդապետ, լավ մարդ եւ փորձում են իրենց բարի գործերով, Աստծո օրենքները պահելով, Աստված հաճեցնել եւ հավիտենական կյանք ունենալ, ասենք, ձախողված եք։ Սակայն հույս կա, ամեն պարագայի մեջ հույս կա, քանի դեռ ողջ ենք, քանի դեռ շնչում ենք, հնարավորություն կա, որովհետև գրված է մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան։ Ուրեմն այս կյանքի մեջ այդ հնարավորությունն ենք։ Եթե քո սրտիդ մեջ հավատաս Տեր Հիսուսին, ընդունես որպես քո Տերդ եւ Աստվածդ, Փրկիչդ, մեղքերի թողություն պիտի ունենաս եւ հավիտենական կյանք։ Տերը քեզ շնորհ տա, որպեսզի Հիսուսին քո Փրկիչդ ընդունես, մեզ էլ սիրելներ, Աստված իր շնորհով մեզ թող պատի, ավելի շնորհ տա, որ իր փառքի համար գործենք, ծառայենք եւ ապրենք մինչեւ Տեր Հիսուսի գալուստը։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին Հաճախակի արի դու Գողգոթա, այնտեղից է կյանքի սկիզբը, նայիր Աստծո զոհին խաչի վրա, քեզ համար է թափում արյունը, անմեղ ձեռքերից արյունը հոսեց, Աստծո որդին այնտեղ մահացավ, Գողգոթայում երկնքից դուր բացվեց, մարդկությունը փրկություն ստացավ, անմեղ ձեռքերից արյունը հոսեց, Աստծո որդին այնտեղ մահացավ, Գողգոթայում երկնքից դուր բացվեց, մարդկությունը փրկություն ստացավ, թող որ այս կյանքի քո արահետը հեռու չգնա այն իմ խաչից, որ հոգիդ ինչպես մանկական սիրտը մաքուր լինի բոլոր մեղքերից, երջանկությունը հեռվում իպնդրի, արի այստեղ և դու կգտնես, խաչի մոտով անտարբեր մի անցի, այստեղ Հիսուսով կյանք կգտնես, երջանկությունը հեռվում իպնդրի, արի այստեղ և դու կգտնես, խաչի մոտով անտարբեր մի անցի, այստեղ Հիսուսով կյանք կգտնես, այստեղ են մարդիկ միշտ նայել հույսով, այստեղ են մեր երազանքները,
Այստեղ էր որ Հիսուսն իր արյունով Կորստից ազատեց աշխարհը Թեկուզ մարդկության ողջ պատմությունը Բազում դարերի մեջ մոռացվի Հիսուսի տարած մեծ հաղթությունը Հավիտենությունն է չի ջնջի Թեկուզ մարդկության ողջ պատմությունը Բազում դարերի մեջ մոռացվի Հիսուսի տարած մեծ հաղթությունը Հավիտենությունն է չի ջնջի